2025 թվականի տարեվերջին կայացած մրցույթում երկու լոտով ունենք հաղթող կազմակերպություն, դա է Սևան խոշորացված համայնքի տարածքում ու կանոնավոր ուղևորափոխադրում իրականացնելու համար եւ Ճամբարակը, դրանք երկուսը մեկ լոտով են, եւ Գավառ խոշորացված համայնքի տարածքում փոխադրում իրականացնող կազմակերպություն ունենք հաղթող։ Իրենք հիմա այս պահին իրենց պարկն են թարմացնում, որպեսզի կարողանան առաջիկայում անցնեն ուղևորափոխադրում կազմակերպելուն։ Իսկ Մարտունի եւ Արտենիս խոշորացված համայնքների ուղևորափոխադրում կազմակերպելու համար մրցույթներին մասնակիցներ չենք ունեցել, բայց մենք դրան էլ ենք լուծում գտել եւ ստեղծել ենք համայնքային փակ բաժնետիրական ընկերություններ։ Այս պահին այդ փակ բաժնետիրական ընկերությունների համար տրանսպորտի ձեռքբերման մրցույթ է հայտարարված եւ առաջիկայում մրցույթի կայացումից հետո մենք մեր ՓԲ-ները, նկատի ունեմ համայնքներում ձևավորված փակ բաժնետիրական ընկերությունները, կմասնակցեն տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կողմից հայտարարված մրցույթին, եւ եթե իրենք լինեն հաղթող կազմակերպությունը, իրենք իրենց համայնքներում կանոնավոր ուղևորափոխադրում կկազմակերպեն։